Sami Güç, Erol Genatov, Mutesek, Coğurt, Bajavada, Severim Spitaklarını, Dağres Takan Bajaluma, Coğurt, Aylen Trank Çuni, Yef Harsa Dervat, Oray Vur, Coğurt, Tüma Pakmulu Meç, Asınkar, Ayo Asımes, Ligi Dimasımes, Yef Vazar, Tasını, Yot Tavakani, Popokucum Nerov, Depres, Topmaşan, Popokucum Nerov, Sahmanadırsını, Asımes, Voç, Ligi Dimasımes, Yef Vazar, Tasını, Tavakani, Ayl Hars, Dervaşşi, Ne Azdakan, Hıtır Almış, Çok sağ onu şat zanır etmekte. Çoğurtu sarkımın hansakiz idans anaskanali kadrayı popukutunları hamar. Çoğurtu elkvazlar tasmı tuvalganı var. Votki barzatsa. Bu kız pasmı var. Ambuk çamalkar kı pokveli ya. Aşık. Yev voç meyen mi hoki ya pokveli. Usta işaret pokutun atıyor. Ay hega pokutun var umira normal kanun var. İma orpisi men taranca atmayın ki naev. Voç sevi voç stiltaki daştın mes çeferagre. Որտեւ շատ դժվար է, սենց ասում ես սևես, սենց ասում ես սպիտակես, որպիսի մեջ են մենք ունենք մեր հայկական ազգային գույնը, որքան կարմիր, ու մենք պահանջում ենք, ոչ թե այո ասեն ժողովուրդը կամ ոչ, հարց թող դնեին 2015 թվականի սահմանադրությունը, նա լիգիտիմ չի ու անիրավական արմատ է, որտեւ չի բխում միակ լիգիտիմ բանից հաստատվից, որը կոչվում է Հայաստանի Հանրապետության հրճակը։ Սենց մեր փուչուր փոփոխություններով, տեսեք երկրորդ վտանգը որտեղ է, ժողովրդին սարքում են հանցագիծ այդ գործով։ Վաղը ժողովրդին ասելու է լավ, ես էի հիմա իմ խորհրդականները խելացի չէին մտածել, հարցը տենց էին դրել, է դուք մտածեիք, ասեիք չենք ուզում կամ բոյկոտ է, իսկ սենց վաղը ինքը որ սխալ լինիք, ասի ժողովուրդը որոշի ես արել եմ, հասկանում եք, այս էլ ծուղակ են դրել, որը որ անհնար է, ծուղակից դուրս գա։ Մեր պահանջը չհարկել, այդ հանրակրվեն ինչ է, այդ հանրակրվեն ինքը ապօրինի կանչված հանրակրվեն, դրա համար ժողովուրդը բացելու պահանջով է։ Այո, մենք ուզում ենք, որ 2015 թվականի բոլոր փաստաթղթերը բացեն, որովհետև մենք այդ պահանջը արդեն ներկայացրել ենք և դատարան, և ԱԱՑ և այլ և այլ։ Իսկ ո՞նց եք պատկերացնում այդ գործը, շատ պրոբլեմատիկ է, բայց մենք կարողացանք, որ օրինակ տեսեք Լիդիանի հետ կապված հասնել ճիշտ գետին, ժամանակին ճիշտ գետին խփել, հասնել նրան, որ Լիդիանը այսօր ճանաչվում է սնանք, որ Լիդիանի այդ գործողությունների պատճառով Անգլիայի հյուպատոսին գործից հանեցին, այնինչ դրան հասանք, կարևորը ճիշտ ժամանակին կողմնորոշվելը։ Ի դեպ ասեմ, ՀԱՀ-ը ներկայացված է լավագույն մտավորականներով, լավագույն մասնագետներով, մենք ունենք նաև սահմանադրության կմախքը, որով պետք է Հայաստանը ապրի, գլխավոր հարցն է դրված, ինչպիսի Հայաստանը ուզում ունենալ ընդհանրական հայ ժողովուրդը, ոչ թե ովքեր մենակ ստեղին ապրում, նաև դրսի, այդ հարցը դրված է, այդ հարցի պատասխանը մենք տվել ենք, մենք փորձել ենք օգնել, ասել կարող է մարդը նոր է, եկե պաշտոնի չի հասկանում ինչ անում, փորձել ենք իրան ուղղություն ցույց տալ, որտեվ գիտնականներ են ավակված լավագույն, ովքեր մեծ սիրով սպասում էին այս հեղափոխությանը, մենք էլ հենց ոչ թե հեղափոխությունը վերջի օրը կալյասկեքով երեխեքով ենք եկել հրապարակ, մենք 92 թվականից ես ու աղաս պայքարել ենք նրա համար, որ մեր պետությունը դառնա ազգային պետություն, ազգային գաղափարապահություն։ Բացի ձեզնից մյուս երկուսի անուններն են կնշեք, և մեկ էլ անժամկետ նստածություն մասին ախոսք։ Չէ, մենք առայժմ 5 օրվա նստածություն ենք անում, որպեսզի մարդիկ ծանոթանան, հասկանան ինչի մասին ախոսքը, դրանից հետո մենք ունենք նաև այլ քայլեր ունենք, դրա մասին էլ չենք ուզում ասել, մենք պարապ չենք մնալու, մենք անպայման հասնելու ենք նրա, որ այս
ժողովրդին շատերը չեն ասում, նրանք հանցագից են դառնալու, այդ սա ժողովրդի լեզվով ասած շարը կծվելու է իրաց վրա։ Գնացինացին այո, դուք ասիք ես էլ արեցի։ Այն կարևորագույն խնդիրները, որ կան, որը պետք է իրոք ժողովրդին հարցնել, հարցերում չեն հարցնում։ Օրինակ, պետք էր մշակույթի նախարարություն Հայազգին, թե չէ, եթե մենք մշակույթի երկիր ենք, պետք էր 10 միլիոն սփյուռք ունեցողին, հասկանում ես, 10 միլիոն սփյուռքի նախարարություն, թե չէ, պետք էր ակադեմիան, պետք է պատերազմի ժամանակ մի քանի հայ գլուխ ջարդեցին, ակադեմիա ստեղծեցին, սա քանդում են։